Ովքեր հետևում են մեզ, Արմեն Պրես լրատվական գործակալության մամուլի կենտրոնում, այսօր հյուրընկալել ենք աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարի տեղակալ Ռուբեն Սարգսյանին։ Բարև ձեզ, պարոն Սարգսյան, շնորհակալություն, որ այստեղ եք։ Մենք այսօր խոսելու ենք Արցախի գործազուրկ քաղաքացիների ժամանակավոր զբաղվածության ծրագրերից։ Պարոն Սարգսյանը կներկայացնի ծրագրերը, այնուհետև կշարունակենք հարցերով։ Խնդրեմ, պարոն Սարգսյան, ինչ ծրագրերի մասին է խոսքը, ինչ են իրենց ենթադրում։ Բարձր շնորհակալություն հավերի համար։ Խոսքը գնում է երկու ծրագրերի մասին, որոնք կապավորել են արցախցիների ժամանակավոր զբաղվածությունը Հայաստանի Հանրապետության տարածքում։ Այս պայմանությամբ Արցախի այն քաղաքացիները կարող են դիմել, որոնց բնակավայրերը արդեն Արցախի Հանրապետության վերահսկողության տակ չեն։ Մյուս շաբաթվանից ավելի ցուցակը կնլայնվի, այսինքն նաև այն քաղաքացիները, Արցախի Հանրապետության քաղաքացիները կարող են դիմել, որոնց բնակավայրերը, շինությունները վնասվել են, և իրանք այս պայմանությամբ գտնվում են Հայաստանի Հանրապետության տարածքում, այսինքն շարունակ թիվը կնլայնենք։ Մեկը խոսքը գնում է մի ծրագրից, մեկը դա պրակտիկայի ծրագիրն է, մասնագիտական փորձեր բերելու ծրագիրն է, մյուսը վարձատրվող հասարակական աշխատանքների ծրագրերի մասին, երկու ծրագրի մասին է խոսքը գնում։ Կբացեք մի փոքր փակագծեր, օրինակ աշխատանքային փորձ ձեռբերելու ծրագիրը ինչ է իրենց ենթադրում, քաղաքացին դիմեց ձեզ, ինչ ընթացակարգ է նախատեսված։ Լավ, եւ սկսենք առաջինը, ոնց են դիմում եւ ինչ են անում։ Դիմելու մի քանի մեխանիզմ գոյություն ունի։ Առաջի մեխանիզմը դա ուղիղ տարածքային զբաղվածության գործակալություն դիմելը, կենտրոններին դիմելը, երկրորդ էլեկտրոնային փոստի միջոցով կամ e-request-ի միջոցով, և եւս մի տարբերակ կա, դա իրանք դիմում են արդեն համապատասխան ֆորմայի միջոցով, որը տեղադրած է employment.am կայքում, լրացում են ամբողջը, և համապատասխանաբար ըստ իրանց գտնվելու վայրի իրանց հայտը գնում է համապատասխան զբաղվածության տարածքային կենտրոն։ Լրացնելուց ընդհանրեն նշում են իրանց անունազգանունը, կոնտակտային տվյալները, և նշում են, որ ծրագրին են ցանկանում մասնակցել։ Ծրագիր ընտրելուց իրանք բնականը տեսնում են ամեն ծրագիրի ինչ բովանդակություն ունի, դա հակիրճ ներկայացում է։ Եվ հիմա փորձեմ մանրամասնել զբաղվածության ծրագրերը ավելին։ Եթե խոսենք պրակտիկայի մասին, մասնագիտական փորձեր բերելու, ինքը երեք ամսվա ծրագիր է, այսինքն յուրաքանչյուր գործատուի մոտ դիմողը կարող է երեք ամսվա աշխատանքային փորձեր բերելու պայմանագիր կնքի, դրա փոխարեն արցախցին ստանա, այսինքն շահառուն մեջ ստանալ է 100,000 դրամ եկամուտ, իսկ գործատուն ստանալ է 100,000-ի համապատասխան հարկերի և դուրքերի բոլոր փոխհատուցումները, և նաև մենտորի, այսինքն պրակտիկա վարողի համար գումար 34,000 դրամ, որին ներառված են բոլոր հարկերը։ 100,000-ը առանց հարկերի, ճիշտ է։ Այո, 100,000-ի մեջ ներառված են հարկերը, իսկ մոտավորապես 136,000 յուրաքանչյուր արցախցու աշխատավարձը ներառյալ հարկերը, իսկ առանձինը 34,000 գործատուի աշխատակիցի համար, քանի որ ինքը ավելել աշխատանքը կատարելու։ Իսկ կան նախընտրելի մասնագիտություններ, որտեղ ունեք պահանջարկ, որ աշխատանքների համար ավելի շատ պետք է դիմեն։ Ի տարբերություն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար նախատեսված ծրագրի, այս բարակամ մենք բացել ենք, այսինքն բոլորը հնարավորություն ունեն դիմելու ու իրանց աշխատանքի ուղղորդելը, այսինքն պրակտիկայի ուղղորդելը ըստ իրանց ցանկությունների ու հնարավորությունների լինելու։ Հստակ սահմանափակում չունենք այս բարագայում։ Հստակ սահմանափակում չունենք, բայց մեր աշխատանքային շուկայի վերլուծությունները ինչ են ցույց տալիս, որ հատվածներում ունենք։ Հիմնականում սպասարկման ոլորտից են, հիմնականում դա լինում է սպասարկման ոլորտից, նաև արտադրական արդյունաբերական ոլորտից, դա տեքստիլային և նմանալ ոլորտներից։ Շատ լավ, իսկ գործատուների հետ աշխատանք տարվել է, ինչ-որ արձագանքներ կան գործարար համայնքից։ Այո, աշխատանքները տարվել է, խոսել ենք ծրագրի մասին, և քանի որ միջև հաստատերը փորձում ենք հասկանալ ինչպիսի ծրագիր մշակել, որ գործատուին էլ շահավետ լինի ընդգրկելու, ներգրավելու արցախցիներին իրանց մոտ աշխատանքի։ Համապատասխան ֆիդբեքի մենք արդեն մշակել ենք մեր առաջարկները, նախագիծը, և հաստատվել է դա։ Դեռ այսքան կարող ասեմ գործատուներ, և առիթից բնական օգտվելով, եթե գործատուններ կան, որոնք ցանկանում են, որ իրանց մոտ արցախցիները աշխատանքի անցնեն, ժամանակավոր աշխատանքի մասին է խոսքը գնում, բնականը կարող են դիմել զբաղվածության տարածքային կենտրոն կամ նախարարություն հայտնելով այդ մասին, ինչը բավական մեծ օգուտ կլինի մեր բոլորի համար։ Իսկ ունենք նախնական հաշվարկներ, մոտավորապես ինչ շահառուների թվի մասին է խոսքը։ Նախնական թիվը կանխատեսում ենք 2000 հոգու մասին, բայց եթե շատանան թիվը, դիմողների թիվը, բնականը հանգիստ կարող ենք ավելի մեծ թիվի
թվի զբաղվածություն ապահովելու, ժամանակավոր զբաղվածություն, շեշտեմ եւս մի անգամ։ Ահա։ Դա խոսքը գնում է միայն ժամանակավոր զբաղվածության մասին։ 3 ամիս, չէ՞։ Այո։ Ես ճիշտ հասկացա, նախնական փուլում կարող են դիմել այն քաղաքացիները, որոնց տները գտնվում են այն տարածքներում, որոնք այս փուլում Արցախի վերահսկողության ներքո չեն, բայց նախատեսում եք ընդլայնել եւ Եվ այն Արցախի հանրապետության քաղաքացիները կարող են դիմել, ում տները վնասվել են կամ ոչնչացվել են եւ իրենք գտնում են Հայաստանի հանրապետության տարածքում։ Բոլոր դեպքում եւս մի ճշգրտում անեմ, շնորհակալություն, որ ուշացիք, դա ծրագրը իրականացվել են Հայաստանի հանրապետության տարածքում, ոչ թե Արցախի հանրապետության տարածքում։ Շատ լավ։ Բացի այն, որ քաղաքացիները բոլորը, ովքեր որ ցանկանում են, կարող են դիմել, անկախ մասնագիտությունից, անկախ աշխատանքի շուկայի պահանջարկից։ Ունեք նախատեսած ծրագրեր կամ հնարավորություններ, որ հենց դիմաց քաղաքացիների հմտությունները զարգացնելու ուղղությամբ քայլեր ձեռնարկվեն։ Առաջինը երիտասարդն ոնց հայտը զուտ գալով դիմելով չի, բնականաբար մարդու հետ խոսում ենք, փորձում ենք հասկանալ ինչպիսի ինքը կարողություն ունի, երկրորդը ինչպիսի ցանկություններ ունի, այդ ամբողջ համադրելով նաև կանխատեսելով Արցախի հանրապետությունում հետագայում իրանք ինչ հավանական աշխատանք կարող ունենան։ Իսկան բոլոր դեպքում այն հմտությունը, որ իրանք ստանալու են որևէ աշխատանքային փորձերից հետո, մեր տեսլական այդ հմտությունը իրանք կարող են օգտագործել Արցախի հանրապետության տարածքում արդեն, երբ որ տեղափոխվեն հետ։ Այսինքն ուզում հասկանալ հմտությունների զարգացման առումով էլ է աջակցելու։ Օրինակ, եթե տեքստիլ ոլորտում թափուր աշխատատեղ կա, մարդու ունի կարուձևի հմտություն, բայց մի փոքր զարգացնելու տեղ կա, այդ ուղղությամբ աջակցել։ Որ պրակտիկա որ կա, ինքը ստերությամբ ինքը աշխատանքի վայրում հենց դեր փորձա ձերբերելու, ինքը շատ կարևոր է, ավելի ինք արդյոք խորքային գիտելիքն է կստանա։ Պրակտիկա գիտելիքն է, որ ինքը կանա արդեն օգտագործել հենց արդեն վերադառնալով Արցախ։ Ահա, շատ լավ։ Մյուս ծրագրին անդրադառնանք, վարձատրվող հասարակական աշխատանքների կազմակերպում։ Մի փոքր կբացեք, օրինակ ինչ տիպի աշխատանքի մասին է խոսքը, եւ այստեղ կարծես թե համայնքների հետ եք, չէ՞, աշխատելու, որ գործատուն համայնքն է լինելու։ Պատվիրատուն գործատուն աշխատանքների հանդիսանալու համայնքները։ Այս պայմանությամբ բոլոր մասպետարանին դիմել ենք, որ իրենք ներկայացնեն իրենց մոտ պահանջվող աշխատանքների ցանկը, օրինակի համար Երևան դրությամբ ստացել ենք Վայոց ձորի կոմից հայտ 16 ծրագիր իրականացնելու համար։ Հիմնականում բոլոր այս ծրագրի շրջանակում դա հետևել աշխատանքն են, դա բարեկարգման, նորոգման եւ ձուլմակերման ծրագրեր աշխատանքն է լինելու, այսինքն մասնագիտական որևէ գիտելիքի պահանջ չկա, լինի ցանկություն։ Գումարային տարբերություն բնականաբար կա, այստեղ հաշվարկային միավորը դա օրական աշխատանքն է, օրական աշխատանքն, այսինքն ամբողջ օրվա ընթացքում աշխատված լինել դեպքում Արցախցին կստանա 8000 դրամ ներառյալ հարկերը, օրվա վարձ, օրվա աշխատավարձը կան կկազմի։ Ինչքան ծրագրում ներգրաված կլինի, համապատասխանաբար ինքը կստանա ամբողջ գումարային բազմապատկած օրերին։ Իսկ համայնքների հետ նախնական աշխատանք կարծում եմ տարվել է, որքանի թափուր, որքան թափուր տեղ ունեն, այսինքն որքան մարդկանց կարող են իրենց։ Նայեք, այս ծրագիրը մեր համար նույնպես նորություն չի, ընդհանրապես նույն ծրագրից մենք ունենք Հայաստանի հանրապետության քաղաքացիների համար, ամեն տարի մենք նույն ծրագրից իրականացնում ենք։ Բնականա որոշակի թեթևացրել ենք պահանջները, որ ավելի հեշտ լինի իրականացնել, ավելի արագ կարողանանք զբաղվածություն ապահովենք, եւ այս պայմանությամբ մենք բոլոր տարվա սկիզբը բոլոր կառույցները սկսում են պլանավորումները կամ անցյալ դեկտեմբերից ունենում են։ Մենք դիմել ենք գլավոր հաստատումից հետո բոլոր տրամադրեն, օրինակ Վայոցորի դեպքում 16 ծրագրի մասին խոսքը գնում, դեռ մնացածի չենք ստացել, մի տարբերություն Հայաստանի հանրապետության քաղաքացիների համար ստացած ծրագրի համար, որ այս ծրագիրը նաեւ կտարածվի Երևան քաղաքի վրա, մնացած պարագաներում իրենք գրեթե նույնն է։ Ահա, շատ լավ։ Մեր գործընկերներից եկած հարցերից հնչեցնեմ, հանրային հեռուստաընկերություն լուրեր, քանի գործատու է արդեն համաձայնվել, եւ եթե կարելի է հրապարակեք կոնկրետ ոլորտներ ու անուններ այդ բիզնեսներից, գոնե ոլորտներ եթե անում։ Ես ոլորտները կբարձրաձայնեմ, դա կգնեմ նորից, դա ռեստորանային բիզնեսի ոլորտն է, սպասարկման ոլորտը եւ նաեւ հյուրանոցային ոլորտը։ Այս պայմանությամբ հստակ կարող եմ ասել, որ կա այդպիսի առաջարկներ։ Բիզնեսից եկած առաջարկներ, հա, այսինքն ցանկություններ։ Իրանք հայտնել են ցանկություն։ Իսկ թե քանիսն են համաձայնել գործատներ, թիվը այս պահին չէ, կարող է փոփոխական։ Դեր փոփոխ, ինքը process է մշտական։ Օրինակ այս բայդրությամբ ես ձեզ կարամ հստակ թիվ ասեմ, քանի արցախցի է դիմել։ Ահա, կարող եք։ Online ֆորմայի միջոցով դիմել են 663, մինչև ժամվա 12-ի դրությամբ։ Ահա, եւ մինչև երբ կարող են դիմել։ Կընթացքի մեջ։ Նկատն է վերջնաժամկետ կա։ Ժամկետ չկա դեռ։ Ժամկետ չենք սահմանել, ազատ է։ Բոլոր դեպքում ինքը ինչ ծրագիրը իրականացի, ինչ պայմանագիրը կնքվի, ինքը 3 ամսից ոչ ավել է տևելու։ Ահա, շատ լավ։ 663 թիվը, որ նշեցիք, ձեր սպասված ակնկալած
դինամիկ զարգացումն է դիմումների, այսինքն այն ինչ որ ակնկալում եք, որ ակտիվորեն կդիմեն, դա է։ Այո, դա մեր կանխատեսումների մեջ մտնում էր։ Այդքան դիմելու որ ավելին ասեմ ձեզ, միջև ծրագրի հաստատում մենք արդեն իրականացնում ենք արցախցիների կարիքների գնահատում ասելով զբաղվածության իմաստով, բոլոր այն տեղերը, որտեղ արցախցիներ են բնակվում, խոշոր միավորներում, մենք իրականացնենք գրանցում հաշվառման փորձեր, այսինքն դիտարկել ենք, քանի հոգի կա, ինչ աշխատանքային ընդդություններ կան, ցանկանում են աշխատել թե ոչ, տարիքային առողջական սահմանափակումներ առկա են թե ոչ, այդ ամբողջը հաշվարկվել է։ Հիմա ստայդեմ դրա համար ասում 2000 հոգի, բայց միշտ ինքը աճող թիվը հնարավոր ավելի լինի։ Շատ լավ, հաշվի առնելով, որ Հայաստանում գտնվող արցախցիները ինչ որ մի մասը կարող է 3 ամսից վերադառնան, բայց ինչ որ մի մասն էլ դեռ շարունակելու է այստեղ, որտեղ իրենք դեռ տների կառուցման խնդիր ունեն, կեցության հարցերի կարգավորման խնդիր ունեն, ծրագիրը հնարավոր է երկարացվի։ Այո, բոլորս, քանի որ քաշ գիտակցում ենք, միջև մարդկանց բնակության ապրելու պայմանները չբարելավի, չստեղծվի Արցախի Հանրապետության տարածքում, իրենք չեն կարողանալու գնալ Արցախ, վերադառնալ, հա Արցախ։ Դրա համապատասխան ըստ իրավիճակի մենք կկարողանանք երկարացնել, եթե պահանջարկը լինի, մենք անպայման կերկարացնենք, որևէ խնդիր չառաջանա։ Շատ լավ, և քանի որ նախկինում ունեցել եք նման փորձ, հա, երբ որ գործատուին փոխհատուցում եք իր ծախսը, որպեսզի աշխատողը կարողանա այնտեղ աշխատի, նախկինում ունեցած նման ծրագրերը ինչպիսի արդյունքներ են տվել։ Մենք ունենք 13 ծրագիր զբաղվածության Հայաստան Հանրապետության քաղաքացիների, երկուսը, ինչպես ասացի, որ առանձնացվել է հատուկ արցախցիների համար, նույնանման ունենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, իրենք բոլոր դեպքում բարձր պահանջարկ ունեցող են գործատուների մոտ և նաև աշխատանք փնտրողների մոտ։ Ահա, շատ լավ, կարծես դուք անդրադարձակ, բայց խնդրում են հարցեր ուղղում, հասարակական աշխատանքային ծրագրով ինչ գործ պետք է անի արցախցին։ Նշեցի, բայց բոլոր դեպքում եւս մի անգամ ասեմ, խոսքը գնում է վերանորոգման, շինարական աշխատանքները, բարեկարգման, վերանորոգման, ձուլմաքրման աշխատանքներ ներգրավելու, այսինքն եթե մարդիկ ցանկանում են եւ պահանջարկը կա համայնքի կողմից, իրենք հանգիստ կարող են ներգրավել աշխատել։ Ահա, ձեր հաշվարկները ինչ են ցույց տալիս, ավելի շատ կենտրոնացած են այս փուլում արցախցիները Երևանում, անելիքն ավելի շատ Երևանում է լինելու այս ուղղությամբ։ Դժվար ասել կոնկրետ որտեղ է նստակ բաշխվածությունը, բնականը Երևան քաղաքում ավելի շատ են կենտրոնացած եւ բնականը բիզնեսն էլ ավելի շատ կենտրոնացած Երևան քաղաքում, բայց ինք կարծիքով որևէ խնդիր չի լինելու իրանց բարագահում։ Անկախնայինց Երևանում են, թե որ մարզում են գտնվում, աշխատանքի հետ կապված։ Ունենք բնական առաջնահերթություններ, օրինակի համար, եթե ունենանք համայնքը, օրինակ, ներկայացրել ընդամենը 10 հոգու համար ցանկություն աշխատողներ գրավելու, հասարակական աշխատանք, ունենք առաջնահերթություններ։ Առաջնահերթություններից ամենաառաջի, այսինքն 3 հոգուց կամ 5 հոգի մի տեղի համար տեղով կնայենք, արդյոք իր ընտանիքի անդամներից որևէ մեկը զոհվել է պատերազմի ժամանակ, արդյոք իրանք ունեն անչափահաս 2 երեխա և ավելին, արդյոք ունենք իրանք ընտանիքում հաշմանդամություն ունեցող անձ, ըստ այդմ իրանք առաջնահերթություններ կտրվեն։ Ահա, շատ է, և մի ճշտում էլ 2000 մոտավոր շահառույթի, որ ասացիք, 2 ծրագրերը միասին վերջած նկատի ունեք։ Այո, խոսքը գնում է 2 ծրագրերի մասին։ Շատ լավ, շնորհակալություն, դուք ավելացնելու բան ունեք։ Չէ, շնորհակալություն ձեզ, կազմակերպելու բոլոր դեպքում եւս մի անգամ կորտորեմ, թե արցախցիներին դիմել, եթե հարցեր առաջանան կարող են անգի դիմել պարտաբանումների համար, դա եւս մի անգամ կրկնեմ, որ դիմելու հայտը կարող են լրացնել employment.am կայքի միջոցով կամ գրավոր դիմելով նախարարությանը, իսկ գործատուներ նույնպես կարող են օժանդակել, թե դիմելով էլի զբաղվածության տարածքային կենտրոններ կամ նախարարությանը, որոնք պատրաստ են աշխատանքի հրավիրելու իրանց մոտ արցախցիներին։ Եղավ, շնորհակալ եմ շատ, ավարտենք ձեր գործային հաջողություն։